Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղերձ եղել Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս Հայաստանի Հանրապետության Գիտության վաստակավոր գործիչ Էդվարդ Չուբարյանին ծննդյան 85-ամյակի արթիվ։ Չուբարյանների հայտնի տոհմի ավանդույթներն արժանի շարունակություն ունեն իդեմս ձեր գիտամանկավարժական բեղմնավոր գործունեության, դրա վկայությունը ձեր արժեքավոր աշխատություններն ու հետազոտությունները, գիտական տեսությունների մշակումներն ու մեծ հեղինակությունն են գիտության ու կրթության ասպարեզում եւ հատկապես Երևանի պետական համալսարանում որպես գիտնական մանկավարժ եւ կազմակերպիչ այդ թվում դասախոս ամբիոնի վարիշ պրոռեկտոր։ Այսօր էլ դուք շարունակում եք ձեր գիտելիքը փորձն ու եռանդը ծառայեցնել գիտությունը հարստացնելուն և սերունդներ կրթելուն, նշվում է ուղերձում։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն այսօր հրապարակած իր հոդվածով կրկին առաջարկել է Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին արտահերթ խորհրդարանական ընտրություններին հանդես գալ միասնական դաշինքով։ Հրապարակավ կրկնում է իմ առաջարկը Հայաստանի Հանրապետության երկրորդ և երրորդ նախագահներին, գրել է նա։ Տեր-Պետրոսյանը նշել է, որ ողջ հայությամբ պարտքն է գիտակցել, որ Փաշինյանի վարչախմբի վերարտադրությունը Հայաստանի և Արցախի համար շատ ավելի վտանգավոր է, քան նույնիսկ Ադրբեջանից ու Թուրքիայից բխող հնարավոր կամ ենթադրյալ սպառնալիքները։ Տեր-Պետրոսյանը տեղեկացրել է, որ նա առաջին անգամ նման առաջարկություն արել է մարտի 25-ին, երբ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության և Արցախի նախկին նախագահների հանդիպումը։ Այս հարցի շուրջ քննարկում տեղի չի ունեցել, քանի որ Ռոբերտ Քոչարյանն անմիջապես մերժել է այդ առաջարկը պատճառաբանելով զուտ բարոյական նկատառումով այն է, որ դրանով ինքը դավաճանաց կլինի իր կողմից ստեղծված Հայաստանի փրկության շարժմանը։ Իսկ Սերժ Սարգսյանը որևէ կարծիք չի արտահայտել, հայտարել է առաջին նախագահը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արայվազյանն արձանագրում է, որ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահությունը ցույց է տալիս վերակենդանացման նշաններ։ Այս մասին Արայվազյանն ասել է կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում, պատասխանելով անկախ պատգամավոր Սերգեյ Բագրատյանի հարցին։ Միսկի խմբի համանախագահությունը կոչված է ստեղծել համապատասխան միջավայր, որպեսզի հակամարտող կողմերը հանգեն բանակցային կարգավորմանը։ Ուրախ եմ արձանագրել, որ Միսկի խմբի համանախագահությունը կարծես ցույց է տալիս իր վերակենդանացման նշանները, լիահույս ենք, որ կունենանք ուժեղ համանախագահություն, որը ոչ թե կհետևի համակարգի գործընթացները, ասել է Այվազյանը։ ԱՄՆ պետ քարտուղար Էնթոնի Բլինքենն իր Թվիթերյան պաշտոնական էջում գրառում է կատարել անդրադառնալով նախորդային Ադրբեջանի կողմից հայ գերիների ազատ արձակմանը։ ԱՄՆ-ն ողջունում է Ադրբեջանի կողմից 3 հայ պահվող անձանց ազատ արձակումը, մենք կոչ ենք անում երկու կողմերին էլ ամբողջությամբ եւ արագորեն ավարտել բոլոր բանտարկյալների, կալանավորվածների եւ մնացած անձանց փոխանակման գործընթացը եւ հարգել պահվող անձանց նկատմամբ մարդասիրական վերաբերմունքն ապահովելու իրենց պարտավորությունները, գրել է Բլինքենը։ Թուրքիայի հիմնական ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցության պատգամավոր Այքութ Էրդողդուն ահվալ թերթին ասել է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը պետական դավաճանության համար պետք է դատարանի առաջ կանգնի, քանի որ երկրի ազգային շահը զոհաբերվել է նրա կասկածելի հարստությանը։ Ես ամբողջ ուժով կաշխատեմ ձեզ ընտրություններում հաղթելու եւ ձեզ արդարադատության արչեվ կանգնեցնելու համար, ձեր դատավարության օրը ես դատարանի դահլիճում կլինեմ, որպեսզի պաշտպանվելու ձեր իրավունքը խոչընդոտների չհանդիպի, իր Թվիթերյան օկտահաշվում գրել է ընդդիմադիր պատգամավորը։ Վերջինս նախկինում մեղադրել էր Էրդողան ին կոռուպցիայի եւ լիրայի փոխարժեքի վերջին փոփոխությունների ընթացքում բանկի արտարժույթի պաուստից 128 միլիարդ դոլար հափշտակելու համար։ Փարիս Սեն-Ժերմենի կիսապաշտպան Անդեր Էրերան Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակչի Ման Սիթիի դեմ պատասխան խաղից հետո մեկնաբանել է հանդիպման գլխավոր մրցավար Բյոր Կոպսերի աշխատանքը։ Մրցավարը հայհոյեց Լեոնարդո Պարեդեսին, եթե մենք դա անենք, 3-ից 4 խաղով կորակազրկվենք, ասել է Էրերան։